Նիկոլ Փաշինյանի կառավարման տարիներին Հայաստանի արտաքին պարտքը ավելացել է, նա ասում է, որ զենք եմ առել, բայց տեսնում ենք ռազմական բյուջեն կրճատվել է։ Հավատում եք Նիկոլ Փաշինյանի ասածներին։ Ոչ, ոչ մի ասածին էլ չեմ հավատում։ Ոչ։ Այդ առած զենքը որտեղ է։ Ինչ տեսքով է։ Ինչ զենքի մասին է խոսքը։ Այդ գումարը լրիվ գնացել է պարգևավճարների, իրանց սոփուշված կյանքը վայելելու համար, ինչ որ համերգներ, մի խոսքով նման ախմախ բաների վրա է ծախսվել։ Փաշինյանը իր կնկայեց, այդ հիմա ես իմ Դուբայ, Մուբայ հանգստանում է, փողերը, բյուջեի փողերով այդ հանգստանում, ում փողերով այդ հանգստանում։ Ես Փաշինյանի ոչ մի բանին չեմ հավատալ։ Ինքը զենք չի առել, զենք որ առած լինի, թող օդը փակեր, այդքան երեխա չմեռնեին։